ցաներ իրավիճակը ստեղծվել ադրբեջանի համար, եթե մենք նայում ենք նրա հարաբերությունները ռուսաստանի հետ, այդտեղ բավականին բարդ են հաշվառնելով ռուս-թուրքական հարաբերությունների լարումը, կապված է դոթանավի խփելու հետ եւ այլն, ի վերջո ռուսներն էլ են հիշում, որ մեկ աշք երկու պետություն սկզբունք ադրբեջանի համար կա եւ մնում է այդտիսին։ Այսինքն այդ, այդ ուղղությամբ ունեն ցաներ հարաբերություններ, միացյալ նահանգները այդ եւս ստեղծվել են բավականին լարված հարաբերություններ, միացյալ նահանգները երբ է այդքան բանաձևեր չեր ընդունել քնադատող հայտարարություններ Ալիևի անձի եւ արչակարքի նկատմամբ դա եւս մեզ համար նպաստավոր է եւ երրորդը որը բառացիորեն ավելի շատ զարգանում է օրերս հաճախվածա Իրանի հետ միջազգային ասպարեզ մտնելուն հենց այս օրվանից Իրանը պիտի սկսի մեկ բարել մեկ միլիոն բարել նավթ օրական ծախելու դա մեծ թիվ է այսինքն սայն թիվն է որ Արդեն չեղած ադրբեջանական նավթին հանգիստ լիուլի եւ կարողա փոխարնել եւ ադրբեջան դալակորսը։ Ընթանուր նավթի գների անկումը բերեց այս անկումը ասեմ, դա քաղաքական հետևանքներ դա առաջին հերթին արեմուտքը իրականացնել այս ճակատ իրա ռուսաստանի դեմ։ Բայց բոլոր նավթ արտանող երկրները դույժեցին, espèces ադրբեջանի վիճակը աշխարհաքաղաքական առումով ցաներ հարաբերություններ հիմնական երեք ուժային կենտրոնների հետ իր համար ռուսաստան միջազգալ նահանգներ Իրան տտեսական առումով ծանր վիճակ, որտեղ հիմնական արտահանման հոմքը՝ նաֆտներ, գների անկում եւ ծավալների կրճատում, իսկ ծավալների կրճատումը եղելա դեռեւս 2014-ից էր սկսե եւ ներքին լարվածություն ազգային եւ կրոնական փոքրամասնությունների հետ։ Հիմա ցեր ուղղակի այն հարցին, արդյոք սա կարողա դրդել Ադրբեջանի այսպես արտկառցական քաղաքական ռազմը, ես չեմ կարծում, որ Ալիևը կհամարցակվի գնալ մեծած մասշտաբ, այսինքն, այսպես ճակատային պատերազմի, որտեղ ռիսկերը շատ մեծ են, հատկապես ներքա պայմաններում, երբ որ ինքը մնացել գրեթ է գրեթե միայնակ, իհարկե, զենքի մեծ կուտակումներ ունեն, բայց դա բավական չէ։ Հետևաբար վտանգը, որ պատերազմը կընթանա ոչ իր ցանկալի ձևով, կարող է ծերել նրան, որ Ալիևի իշխանությունը կտապալվի, եթե մենք նայում ենք այս մոտանցալի Ադրբեջանի ապագությունը, տեսնում ենք, որ իշխանախությունները մշտապես դրանք հետևանկային ռազմաճակատում գրած որոշակի պարտությունների հետ সে վերավել չի բի հետ, այդсев մշտապես էպես եղել է։ Հետևաբար ցավոք սրտի լարվածությունը կշարունակվի։ Մենք կշարունակենք զոհեր ունենալ մեր սահմանի վրա, մեր երտասարդները կզոհվեն, բայց մեծա ցավալ պատերազմ ես չեմ կանխատեսում, հենց ելնելով իր իսկ շահից Ալիևը դրան չի գնա։ Եթե հանկարծ օրնակի համար իդենտակայության տակից դուրս չգան որոշ զորամիավորներ, որոնք հենց փորձեն հրահрен դա իր ներքին իշխանապահություն կազմակերպելու համար։ Նախ առաջինը ես կարծում եմ մենք պիտի վերաբաշխում կատարենք մեր պաշտպանական բյուջեի մեջ, այսինքն եթե թվենք ამ մատում հիմա այստեղ չհրճակենք, բայց եթե ասենք համատում ենք այդ շտաբային սպայակազմը, այդ ծախսերը պատերազմի ժամանակ եփիմա եական փոփոխություններ կա։ Այսինքն մեր սահմանները պիտի տեխնիկապես եւ ռազմականապես վերա, այսպես ասած, զինվեն վերափոխվեն ազդանշանային համակարգ եւ այլն, բան որովհետեւ իհարկե խոսապել բոլոր զոհերից հնարավոր չի, բայց իապես կարելի է կրճատել, եթե լավ ազդանշանային համակարգ ունենք, ասենք էլ պետքա որոշակի ծախսեր ունեն։ Հիմա հարց առաջանալու որտեղից է ծախսերը, շատ կա։ Նայեք մեր բյուջեի մեջ ինչքան ծախումներ կա եւ Նախարարության ներսում այդ պարկետային գեներալների հսկայական քանակը, որ ասենք մեր Պաշտպանության նախարարությունը մինիսովետական նախարարությունն է մինի նախարարություն ստեղծված, որտեղ չգիտես ինչի, ամեն մի վարչության պետ պիտի գեներալ լինի եւ այլն։ Ես չեմ կարծում, որ Ալիևի վարկագծում փոփոխություններն են, փոփոխություն, որտեղ նշանակումա ինքը պիտի գնա ավելի զիջումների, չէ, որտեղ մեր, այսպես ասած, տեսակը դա փող զիջումներ։ Եթե այն ժամանակ, երբ որ իր դիրքերն ավելի ուժեղ էր, ինքը չեր գնում, հիմա ցանկացած, այսպես ասած, զիջում անկամ փող զիջում անկալվելուա որպես դավաճանություն եւ անպայման ու իր դեմ օկտագորցվել։ Անթակարակը Ալիևը հնարավորինս ավելի կոշտացնի իր դիրքերը։ Որիշ բան, որ այդ հնարավորինս շատ քիչ է, ինքը մեծ հնարավորություններ ունի, որովհետև ինքը այսօր ավելի շատ մտածում է իր դա բնական է իշխանության պահպանման, քան Ղարաբաղի, ասեմ։ Ադրբեջանն նկատմամբ արդեն իսկ փոխվել է վերաբերմունքը, որովհետև նախ ընդհանրապես, ինչպես այդ ռուսը այդ բանը Խնայ բանկի տանը նգրեֆն ասաց նավթի դարաշրջանը ավարտվել է ոչ թե ավարտվում այլ թեն ավարտվել է դա իրապես այդպես է այսօր մենք տեսնում ենք որ իրապես կրճատվում է նավթի օգտագործումը նոր տեխնոլոգիա առաջերտեղ տեխնոլոգիական հեղափոխությունն է տեղի ունեցել աշխարհում եւ սա անտեսել հնարավոր չի մյուս ադրբեջանի նավթի քանակի անկումը որը 14 տունից արդեն արժան ագրվում էր եւ ինքնարժեքի բարձացումը չմոռանանք որ այդ ադրբեջանն ինչու էր կարողանում նավթ արտանել որտեղ թանկերը հին սովետական հանքերն են եւ միլիարդներ էին դրել և, դրա հանելու համար գրեթե որեւէ նոր հանք չի հայտնաբերվել ադրբեջանում իր անկախության տարիներին եւ երրորդը էստե խոսվեց արդեն Իրանի մասին այլ Իրանի կողմից առանց այնն էլ մինչեւ Իրանի շուկա մտնելը օրական 1 միլիոն բարել նավթի ավելցուկ կա շուկայում հիմա 2-ը կլնի գումարած առաջին անգամ միացյալ նահանգները 40 տարվա ընթացքում արտահանեցին նավթ եւ ծախեցին ճինացիներին այս գնեն հիմնական շուկան որ աշխարհիք այսօր ամերիկան կսկսի փակել